մենք հիմա գտնվում ենք Նալբանդիա փողոցի վրա, որտեղ նաև տուն են վառել։ Այս պահին հրշիջ աշխատողներն են աշխատում։ Տվյալներ չկան, զոհեր կան թե չէ։ Նշեմ նաև, որ մեկ ժամ առաջ նաև նույն ձևի մեկ տուն էր վառվել Մյասիկյան փողոցում։ Ինչի է պատճառը մենք ճշտում ենք։ Նշենք, որ սա երրորդ բաժարն է քաղաքում, առաջինը եղել էր Հույրանոցում, երկրորդը Մյասնիկյան փողոցում, հիմա էլ Նալբանդյան փողոցի վրա է։ Ընդհանուր քաղաքով մեկ տարբեր փողոցներում տարբեր կռիվներ են տեղի ունեցել։ Շատ լարված իրավիճակ է քաղաքում։